Ես ձեզ պաշտոնապես ասեցի, չեք կարող խորան բարձրանաք, ավանդատուն մտնեք։ Չի կարելի, ձեզ թույլ չի տրվում։ Ես չեմ բարձրանում։ Նայեցեք, Ես ձեզ ասում եմ, պաշտոնապես, Ես եկել եմ իմ բան։ Ինձ հիշում ես։ Պաշտոնապես ասում եմ։ Չեմ հիշում, բայց ես եկել եմ իմ, ես ձեր տանը նայեք, եղել եմ։ Ուրախ եմ։ Ես եկել եմ իմ ընդամենը եկեղեցական Հեսա Տեր Հայկը կգա, ինքը կվերցնի Նայեք, կտա ձեզ։ Չեք կարող ինձ արգելել։ Կարող եմ արգելել, ես Մայր Աթորի ներկայացուցիչն եմ։ Ուրախ եմ։ Դե ուրախ եք, ուրեմն Մայր Աթորի ներկայացուցիչ եք, բայց չկա որևէ կանոն, որ ինձ արգելի մտնել ավանդատուն։ Ուրեմն ես ձեզ ասեմ, ես լիազորված եմ ձեզ արգելել, խորան ավանդատուն չեք կարող մտնել։ Լիազորված չեք ոչ մի բան ինձ արգելելու։ Սա է խնդիրը, սա չէ, նայեցեք։ Չէ, դուք եկեղեցական օրենք ասեք հələ, որ ինձ արգելում է։ Նայեք, եթե եկեղեցական օրենքից դուրս եք մտնել, դուք եկեղեցական օրենքից դուրս եք։ Ահա, նայեք, եթե աշխարհականը, նայեք, եթե աշխարհականը կարողանում է մտնել այստեղ, ուրեմն նշանակում է ես կարողանում եմ մտնել այստեղ առավել եւս։ Աշխարհականը կարող է մտնել հոգևոր հոր թույլատվությամբ։ Դուք չեք կարող մտնել։ Ես ցավում եմ։ Արամայիս չեք կարող մտնել։ Խնդրում եմ, դուք ճիշտ չեք վարվում։ Եկեղեցում կարող լինել, լսեք, խորան չեք մտնում, այստեղ չեք մտնում։ Նայեցեք, դուք ձեր ընկալումն ունեք, ես իմ, բայց դուք չեք կարողանում պատասխանել իմ պարզ հարցին։ Դուք քահանա չեք։ Հարգելի, մենք չենք ընդունում այդ որոշումները եւ վերջ։ Ձեր ընդունել չընդունելով է դա։ Մենք չենք ընդունում։ Մենք ով, դուք, ձեր հետ ձեր մասին օգնակիով եք խոսում։ Մենք նշանակում է եւ ես եւ այն մարդիկ, ովքեր որ իմ կողմնակիցներն են, ինձ հետ միասին պայքարում են հայ եկեղեցու բարենորոգման համար, վերջ։ Մենք չենք ընդունում կտրիչի որոշումները։ Խնդիր չի, չենք մտնում։ Համար, ուրեմն դուք արդեն ձեզ կոռեկտ եք պահում, եկեղեցում չի կարելի, կամ բանավիճելու համար, որ գիտակցում եք, լավ մնացեք։ Ես չեմ ուզում որևէ ձեր ամանորը շնորհավոր։ Բոլորին, բոլորին։ Հաջողություն։